Evet. Acaba buğday ve renk. Mesela şabat dolar. Ne verik sanat kusuna. Ara ödeyi zanzı verir gari. Nasıl maç kalesi oluyor nazif. Biz planı gökhin olsun en basın. Bu da arabesim tasın cümle. Cümle cümle. Hesabı yönü yere bırakın kılın. Şabat kirak yöre de. Ve kenarları bir çikiçen abi kalkın. Ես էլ եկ անսան ստեղ էր, ես ինչ ատրես, դալմա գարդեն մոլ, իչ մոտ մի տարի է բացել են, անսակ, ես բարձեն էլ ինչոր, բնակելի է, բնակելի, խարը շույք, այդ դիմացը հրազդան ստադյոնն է, ես էլ պապետանոսն եք անսան, Ախտանակի կամուրջը։ Բրինջ ոն վիկտորի։ Ստեղ ուշում է։ Ախտանակի կամուրջը։ Այսոց հերանակով։ Հարեկի գնաս կոլավ։ Կոլավ չէ, կոլավ։ Կոլավ։ Հայ գնաս կոլավ։ Ուշում։ Ուշում։ Կոլավ։ Հարեկի կոլավ։ Այ Համերան թեքեցի մայիթի կորմը, իկչ էլ ժողովրդին ծույստանք։ Ժողովրդ չի մնացել, սա արտագաղթ էր են։ Համայն միատ մեկենը կանգնասելու տեղ չկա։ Նայք Երևանը լրիվ պագա, ոչ մի կանգնելու տեղ չկա։ Մեկենայվ չկա։
ժողովրդին ճանապարհանում հենց վերան փականացնում։ Բենտլի եղա։ Բայց ի՞նչ չէ։ Այս դեպքում էլ ցանկացած դեպքում էլ ցանկացած։ Նա ցույց է տալիս։ Գնացինք Պուշկինով դեպի Սախարովի հրապարակ։ Սախարովի անունը ինչ ունես։ Անդրեյ։ Անդրեյ Դիմիտրովիչ Սախարովի հրապարակ։ Այս հաշվերիքից թեքրենք թումանի անում, այս այդում է թումանի թեքրենք կոչ չէ։ Միշտ է։ Այդ չէ չէ ասում չէ ասում չէ ասում չէ Ես ախպեցի էին, խծանում եմ ուզես, մոտակը մի ժամը, ինչև ապանգը, նեկի պապանգը։ Այս ախպել եմ ուզես, միշտ էլ։ Ես էլ տեկրեցին տերյան։ Եմ տեկրիվ։ Ես ատեր ուշում եք աստերը։ Տերյան գոյդը։ Աշնանայի մուշում Ես էլ աբոյանիտ խաշմել եք, մանքի ժողորդիր եմ եք, այդ ժողորդիր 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 Որդև են արդում դրույք։ Ես ինչ աստեղ չէ։ Ես ուղ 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 աստեղ Չէ, չտեղ ավորվեցի։ Չէ, չէ։ Վերերում է։ Հետարը չան տենում, չի տեպվում։ Չէ, հելա ունեի ես մեր տեղում, չէ, հետա անձած։ Են անձար, բայց ընտեղ էլի բարձանանդու ես մանիրը։ Գնանք ուրի շտեղ մանգանք։ Ես եմ տերյան։ Ելի։
Ես ուզում եմ ասել, որ դերում։